մշակույթին դրդության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Ես հանրապետական երկխմբակցության ղեկավարը հայտարարեց, որ մենք որոշում ենք վերացրել ֆրակցիայում, որ ձերբակալ պետք է քվեարկել, և որպես խմբակցության ղեկավար մեր հանձնաժողովի նախագահների կողմ քվեարկեց շնորհակալություն, և հանրապետական խմբակցությունը ևս որոշում է կայացրել, որ մեր գործընկերների և խմբակցության ներկայացրած տեխնացումներին քվեարկել ձեռնարկը։ Այս ես խնդրել եմ մեր երկու ավագամահամքարներին, որ մենք քվեարկենք ով, որ դրական ինքնակառավարման մասին ելույթ, Երևանի մասին ելույթ, այն հանձնաժողովները կողքի պլանավորումը երկու ըստ օրենքի, ըստ խմբակցությունների է անցնում, մենք կարողանանք այդ խմբակցությունը համորոշան ձևավորել և մեր ներկայացրած տեխնացուին, երկու կողմից ներկայացրած տեխնացուին զբաղեցնեն որպես այդ հանձնաժողովի նախագահ։ Եվ նույն ուղղությունը որպես նախագահի դերական։ Ներկայացրած առաջարկությունը դրվում է քվեարկության։ Գրանցվենք։ Արդեն կարությունյանի տեխնացության համար ուղղել են կողմ։ Դեմ ձեռնապահ 43 ձեռնապահ 17 կողմ դեմ 0 Արդեն կարությունյանը ընտրվեց հանձնաժողովի նախագահ շնորհավորում եմ կողմը Ասնորդ մշտական անձնաժողովների նախագահների դերնականության ուղեկցությունը։